Մարդկայնորեն ես հասկանում եմ ձեզ։ Մարդկայնորեն հասկանում եմ ձեր ընտրած մարտավարությունը։ Մարդկայնորեն հասկանում եմ Սահմանադրական դատարանին դուք տվեք իսկվել իմ տպավորությունը վարկաբեկելու և այդպիսով Սահմանադրական դատարանի ապագա որոշումը վարկաբեկելու ձեր փորձերը։ Մարդկայնորեն այդ մարտավարությունը հասկանում եմ, բայց չեմ ընդունում և ինձ համար կոնկրետ դա դատապարտել է Հարությունյան։ Եվ ես ուզում եմ հրապարակել այստեղ նաև շարունակել խոսքս, Սահմանադրական դատարանում, բարձր դատարանում դատավարությունը հետաքրքրությունների կամ առանձին կասկածների բավարարման համար չէ։ Սահմանադրական դատարանում այս տեսակի գործերի քննությունը ուղված չէ առանձին միավոր փաստերի վերաբերյալ կասկածները կամ ենթադրությունները փարատելուն։ Այստեղ քննվում է ընտրությունների կապակցությամբ ընդունված որոշման հետ կապված վեճը, ընտրություններ, որին մասնակցել են Հայաստանի Հանրապետության գրեթե 1.300.000 քաղաքացի։ Այդ ընթացքում ընտրությունների կազմակերպման և անցկացման ընթացքում ձևավորվել են իրավահարաբերություններ, որոնց մասնակից են բազմահազար սուբյեկտներ, այսինքն բազմահազար սուբյեկտների մասնակցությամբ իրավահարաբերություններ են ձևավորվել և իրենց համապատասխան իրավունքներով ու պարտականություններով։ Այդ հարաբերություններում յուրաքանչյուր ունի իր օրենքով նախատեսված անելիքները, ունի իր իրավունքները և լիազորությունները։ Սահմանադրական դատարանը, ինչքան էլ որ ցանկանա, ինչքան էլ որ հաճելի լինի կողմերին, չի կարող այդ բազմահազարանոց հարցերի հարաբերությունների մասնակիցների փոխարեն իրացնել իրենց իրավունքները, նրանց փոխարեն կատարել իրենց պարտականությունները։ Այս բուրգի մեջ ընտրական իրավունք կոչված և ընտրական իրավունքի պաշտպանության յուրաքանչյուր ունի իր տեղն ու իր դերակատարությունը։ Սահմանադրական դատարանն ունի իր տեղն ու իր դերակատարությունը։ Այլ կերպ ոչ մի սուբյեկտի անելիքը չի կարող փոխարինել Սահմանադրական դատարանը, նրա փոխարեն չի կարող անել Սահմանադրական դատարանը։ Եվ այս դատավարությունը կազմակերպված է և իրականացվում է այդ տրամադրությամբ, մակրագույն կերպով հենց այդ տրամաբանությամբ, լիարժեք ապահովելով դատավարության ամենակարևոր սկզբունքները՝ կողմերի իրավահավասարությունը, գործի քննության օբյեկտիվությունը, բազմակողմանիությունը և լիարժեքությունը։ Էլ եմ կրկնում, մարդկայնորեն հասկանալով ձեր այդ դիրքորոշումը, որևէ կերպ մասնագիտական առումով և որպես դատավոր չեմ կարող ընդունել այն և ինձ համար դա դատապարտելի է։